Իմ հրավերը արդեն 8 ամիս է որոշ զրույցները սկսում եմ, մենք ապրում ենք ողբերգական ծանր օրեր, ցավոք սրտի դա ամեն ինչը շարունակվում է, ծանր լուրեր են անընդհատ գալիս, այնպես իրավիճակում ենք, պարոն Շարմազան, որ չգիտենք ինչին հավատալ, պաշտոնական լրահոսը մի բան է ասում, իրատեսները մեկ բան են ասում, անգամ մարդիկ գնում են այնտեղից էլ հակասական ինչ-որ ինֆորմացիա է գալիս, բան վիճակի հիմա տեսեք Սիսյանի հետ կապված ասում են իբրև թե հետ են գնացել քիչ առաջ մեզ զանգահարեցին ասեցին որ դա իրականությանը չի համապատասխանում լճի շրջակայքում շարունակում են մնալ ադրբեջանցիները ճիշտ է ինչ որ մի հատվածում մի փոքր հետ են գնացել Գեղարքունիքի հետ կապված նրա ասում գրեթե ոչինչ չկա հիմա ասացին որ վերին շորժայում ադրբեջանցիները եկել նստել են ընդ որում իրենց այնպես են պահում որ հանգստանում են վայելում են Ալիևը շարունակում է ինչ խոստացել էր մեծ հաշվով իրեն հնարավորություն է տալիս մեր իշխանությունը որ Ալիևը իր ծրագրերը իրականացնի այս ինչ պատկերում եք ինչ իրավիճակ է սրա մասին խոսենք հետո կանցնենք ընդդիմությանը խնդրեմ Շատ բարի շնորհակալ եմ հրավերի համար Տիկին Թովմասյան նախ ասեմ որ Հայաստանում չկա իշխանություն Հայաստանում կա Թուրքիա եւ Ադրբեջանի շահերը սպասարկող խունտա կապիտուլյանտ Նիկոլի գլխավորությամբ եւ դժբախտաբար մեր կանխատեսումները իրականացան եւ մենք նոյեմբերի 9-ից հետո ասում էինք որ եթե սա մնաց իշխանության ապա Հայաստանի Հանրապետությունը արդեն Հայաստանի Հանրապետության սահմանների անառիկությանն է սպառնալիք հանդիսանալու Արցախը տալուց հետո հանձնելուց հետո կապիտուլյացիա ստորագրելուց հետո այս կապիտուլյանտ իշխանությունը նաև զիջելու է աստիճանաբար մեր ինքնիշխանությունը, մենք տեսնում ենք, որ այսօր չկա ինքնիշխանություն, Մուրադովը ունի ավելի շատ իշխանություն, քան սա։ Իրեք ինչ էր անում Մուրադովը, ինչ որ ի պաշտոնե, ասենք, հասկացել Արցախի տարած, ինչի պիտի Մուրադովը Երբ որ Հայաստանը չունի իշխանություն, երբ որ Հայաստանը չունի գործադիրի ղեկավար, ունի Facebook-յան լայվերով եւ ժողովրդի մոլորության մեջ գցող մի հատ խեղկատակ, բնականաբար Մուրադովը պետք է բանակցի։ Եթե քո սահման են մտնում 200-250 հոգով, շվշվացնելով մտնում են Սյունիք, մի հատ օդ նույնիսկ չեն կրակում։ Բա ինչ եք ուզում, ասում եմ հապկին ենք դիմել։ Հապկին ուր ես դիմել այդ տղա, դու զինված ուժեր չունես, դու պաշտպանության նախարարություն չունես, դու ԱԱԾ չունես, դու ներքին զորքեր չունես։ Այդ 500-ից մինչև 1000 հոգանոց ջոկատներով ես ֆրֆռում Հայաստանի սահմաններում։ Սյունիքով գնում ես քո այդ ախրանաներով ու սնայպերներով։ Այդ սնայպերներին տաները թող Սյունիքի սահմանները պահեին։ Չնայած սրանց համար դա հայրենիք չի, դրանցից մեկը մի օր երկու օր առաջ ասես չէ։ Վարդանյանը, հա։ Դա իրանց պատկերն է, դա Նիկոլն ինչ կապ ունի, դրանք ընդհանուր բան են։ Ինչ ասեց։ Ասես մենք ժողովրդին ենք պաշտպանում, ասես ու այդ ամայի տարածքները չենք պաշտպանում։ Դե ժողովրդին բերեք կենտրոն ասեք մի հատ տեղ Կոնսլագեր սարքեք, ասեք մնաց ասեք դա եմ ասում, դա էլ սարքեք բան, ամայի տարածքը որն է, բայց դա իրանց մտածելակերպն է։ Ապրիլի 24-ին դրանցից մեկը բարեկամության կոչեր է անում թուրքերին, կանգնում հայտարարում էին, որ դե մեր ազգային երգերը դրանք թշնամանք են առաջացնում Թուրքիայի նկատմամբ։ Դե կներեք, ասիկ էլ Նեժդեի մասին չեն երգելու, Դերոյի մասին չեն երգելու, Գևորգ Չավուշ-Անդրանիկի մասին չեն երգելու, Մեհրիբանի ու Ալիևի մասին են երգելու։ Սա հստակ ցույց է տալիս, որ ընդդիմության, կոնկրետ մեր հանրապետականի մտահոգությունը, որ չպետք է ունենայինք բացի հեռացումից այլ օրակարգ, դժբախտաբար արդարացավ։ Մենք գնացինք բոլոր ընդդիմադիր ուժերը։ Նիկոլը ըստեղ հաջողեց, արտահերթի իր օրակարգը առաջ մղեց Եվ դժբախտաբար նոյեմբերի 9-ից հետո մենք եւ սոտքում ենք զիջել եւ շուրնուխում ենք զիջել եւ Սյունիքում ենք զիջում հիմա խոսք է գնում Տավուշի մասին խոսք է գնում Գեղարքունիքի մասին այս մարդը ինչքան մնաց Հայաստանի Հանրապետությունը բաստուրմայի նման կտրելով գնալու են Ասում էր չէ Բագրատյանը Այո բաստուրմայի նման կտրելով տանում են տաշում են եւ Հայաստանի իշխանությունը ինչու գոյություն ունի ցանկացած պետության իշխանության սուբ պարտականությունն է Նրա սահմանների անառիկությունը, սահմանների պաշտպանությունը, մեր պետական սահմանները դրանք սրբության սրբոցն են, եւ եթե իշխանության ներկայացուցիչը կանգնում ասում է դրանք ամայի տարածքներ են, երբ որ 200-250 թուրք շվշվացնելով մտնում են քո տարածք, ու քո զինված ուժերը, քո պաշտպանության նախարարությունը համապատասխան կառույցները որևէ բան չեն անում, 4 օրում 6 հատ անվտանգության խորհրդի նիստ են անում, արա բան չէ Ժողովը ինչա
Եթե դու չես կարողանում, հել գնա որ կարողանա կգա կանի։ Դու չես կարողանում պաշտպանել, ես ասում եմ ժողովրդին ասել, սիրելի ժողովուրդ, լավ ինչքան եք սրան հանդուրժելու։ Ինչքան, որ գան Երևան մի հատ ձեր ննջարանը մեկ է տեսեք թուրքը չայ ախմում։ Մենք դրա մասին դեռ խոսենք, հիմա տեսեք հաջորդ տահասը, հա, մենք Վոլոդյայի մասին խոսեցինք, պետաիրական հարցերի հանձնաժողովի նախագահ, որ ասել էր ամայի տարածքները չենք պաշտպանում, այսինքն այդ թերհաս այդ բոմժերի համար պարզվում է, որ մեր հայրենիքը ամայի, մեր սահմանները, մեր դիրքերը, մեր լճերը, չէ, եկեք լիճը մեր հայրենիքը ամայի տարածք է, եւ այդ մարդը հանձնաժողով է, ազգային ժողովում իմ քայլից հանձնաժողովի հանձնաժողով է ղեկավարում։ Հիմա տեսեք հաջորդի հայտարարությունը։ Աղքի առանցանքները, աղքի ղեկավարի առանցանքները համեկի եթեր մերեք ինչ է ասել։ Մեր հասարակության մեջ փորձում է սերմանել, թե Ադրբեջանը հաղթել է։ Պարզվում է, որ Ադրբեջանը չի հաղթել։ Շուշին մերն է, Արցախը մերն է, Սյունիքի տարածքները չենք տվել ու շարունակում է։ Ադրբեջանը հիմա ավելի ծանր վիճակում է, քան Ադրբեջանը 2020 թվականին։ Հարցին ում հետ համեմատած, վերջինս պատասխանել է, ես Ադրբեջանին կհամեմատեի հենց Ադրբեջանի հետ։ Փաստորեն Ադրբեջանը շատ ծանր վիճակում գրավեց Հայաստանը, Արցախը, ոչնչացրեց, սպանեց, հա, հիմա չգիտեմ, իջավ 10-11,000-ի մասին է խոսքը գնում։ 11,000 մեր երեխաներն, հա, այդպես կոտորեց, 15,000-ին վիրավորացրեց, 75%-ը գրավել է, Սյունիքը վերցնում է, Ադրբեջան հիմարություն են տարածում, ասում են Ադրբեջանը, քանի հայ ժողովրդի, աղքի նախագահի խոսքեր, քանի հայ ժողովրդի թեկուզ փոքր հատվածը իրատունի նստած է, անտարբեր է, իսկ ավելի փոքր հատվածը ծափահարություններով մայիսին դիմավորում է կամ աղու հացով դիմավորում է հողատու կապիտուլյատին, սրանց նման զառանցանքները շարունակվելու են։ Հասկանում եք, սրանք ձեռ են առնում։ Ասում է, ով ասում Ադրբեջանը հաղթել է։ Բա որ Ադրբեջանը չի հաղթել, դու Նիկոլի իրար հետ գնայեք մայիսի 9-ին Շուշիում փառատոն անեիք, եթե ինչ էր Մեհրիբանն ու Իլհամը գնում ընդեղ անում։ Բայց եթե Ադրբեջանը չի հաղթել, Հադրուտ գնա Թալիշ, գնա Մադաղիս, բայց եթե Ադրբեջանը չի հաղթել, դու մտի նրա տարածք 200 հոգով տարածք վերցելու։ Որ մեծ տականքը Արցախցի է, հայրերը Արցախցի, ասի թող գնա մի հատ իր հայրենական պապուս։ Ես բառ չեմ գտնում, էլի ասում, սրանք ինչ ասես անում են, որովհետև մենք ենք թույլ տալի, հասարակությունն է թույլ տալիս։ Նոյեմբերի 9-ից հետո պաղկվել էր բունկերում, տեսավ, որ ընդդիմությունը գնաց սահմանադրական ճանապարհով, չգնաց քաղաքացիական բախումների ճանապարհով, առիթից օգտվեցին, իրանց բներից դուրս եկան, հիմա արդեն հայտարարություններ են անում։ Արդեն Ադրբեջանը չի հաղթել, իրանք էսա հաղթել են, կկանենք ասեն, բա որ Ստեփանակերտը մերն է, դա հաղթանակ է։ Նոյեմբերի 10-ը կարող է տոնեն հաղթանակի տուն։ Բա ինչ եք ուզում սրանցից։ Շատ լավ, հիմա ես պիտի ասեմ, թե ինչ եք ուզում ձեզանից, պարոն Շարմազանովը, ընդդիմությունից։ Ես քիչ առաջ դրա մասին խոսեցի, եթե պատերազմի ժամանակ միջև պատերազմ ավանտյուրիստը փայլուն կերպով աշխատել էր, եթե ընդդիմադիրներից մեկը ձայն էր անում, միանգամից բարդում էր ամեն ինչ իրենց վրա եւ պատերազմի ժամանակ էլ, միանգամից սկսեց դավաճաններ փնտրել եւ այլն, երկու նախագահները գնացին Արցախ, փորձում էին չմիջամտել, հրամանատարները գնացին, գեներալները նախկին հրամանատարները, գեներալները փորձում էին չխանգարել, չմիջամտել, ասել, որ հետո չասի, էլի, իրենք արեցին, իրենք հանձնեցին եւ այլն։ Հիմա ամեն ինչ պարզ է, չէ, պարոն Շարմազանով, այս մարդիկ հանձնել են երկիրը։ Հիմա այս 8 ամիս հետո էլ նստել, վարանել, մտածել, գիտեք, մենք հիմա ցուցակներ ենք կազմում, գնում ենք արտահայտ ընտրությունների։ 5 օր է արդեն մտել են Հայաստան։ Դրանից առաջ էլ կտրեցին տարան, հա, Հայաստանը։ Ինչի ընդդիմությունը այս օրերին, 3 պարոն Բագրատյանն էլ կոչարեց, պարոն Իսագուլյանը կոչարեց, 3 չի առաջ օրը, դրանից առաջ։ Ինչի ընդդիմությունը դուրս չի գալիս մի կողմ նետի, այս ուժերը, որ մասնակցում են ընտրության, ասեն ընտրությունը գրողի տոծը, մենք բոլորս դուրս ենք գալիս, կանգնեցնենք գրողի տոծը իրենց ուղարկենք, փրկենք ոնես Հայաստանի այս հատվածը։ Ես սկսում եմ ձեր մտահոգությունը, ես իմ ներածական խոսքում շատ հստակ նշեցի, որ ավաղ կապիտուլյանտին հաջողվեց ընդդիմության մեջ մոտեցումների մեջ որոշակի տարաձայնություններ մտցնել։ Տեսեք, հանրապետական կուսակցությունը մշտապես է, իմ ընկերները մենք առաջ ենք քաշել, որ սրա հետ ընտրության գնալը կործանարար է, որ պետք է լինի միայն ներքաղաքական մեկ օրակարգ, Նիկոլի հեռացում, եւ պետք է պայքարել փողոցում այնքան ժամանակ, մինչեւ Նիկոլը չի հեռացել։ Դժբախտաբար
մեզնից անկախ միգուցե իրադարձությունները այնպես զարգացան, որ ընդդիմադիր մի շարք գործիչներ եւ կուսակցություններ միգուցե միամտաբար, ես չեմ ուզում որակումներ տալ, բայց ընդունեցին այդ խաղի կանոնը, արտահերթ ընտրությունների խաղի կանոնը։ Տեսեք, երբ որ ընդդիմությունը միասնական էր, դեկտեմբերին Նիկոլի բլեֆը չստացվեց։ Դեկտեմբերին առաջին անգամ ասեց արտահերթ ընտրություններ, բոլոր ընդդիմադիր, ասենք հայրենիքի փրկության շարժումը, բոլոր ուժերն ասեցին այդ տղա, դու ով ես որ պետք գնանք ընտրության։ Ընտրության չկա, դու պետք է հեռանաս, նա ստիպված մի շաբաթ հետո հայտարարեց, որ ժողովրդի մեջ ընտրությունների պահանջ չկա։ Երբ որ դրանից հետո ուժերը հերթականությամբ սկսեցին նշել, որ իրենք պատրաստ են ընտրություններով հեռացնել Նիկոլին, բնականաբար փողոցն մարեց։ Ուզում եմ տեղեկացնել, մենք ամենավերջինն ենք հայտարարել, որ գնում ենք ընտրությունների։ Ինչու՞, որովհետև մեզ համար թիվ 1 խնդիրը սրան հեռացնելն է։ Եվ եթե փողոցով չի ստացվում, մենք չենք կարող ընտրությունների ժամանակ նստել թախտին, սպասել բախտին։ Բայց կրկնում եմ, ես մնում եմ այն համոզման, որ սրա հետ ընտրության գնալը դա ավանտյուրա է, որովհետև սա եթե կանգնում ասում են, մենք չենք պարտվել, սրանք եթե կանգնում ասում են, մի ամբողջ օր խաբում են, որ Սյունիքում նման իրավիճակ կա, սրանք եթե կանգնում ասում են, որ իրանք ապագա կա, մարդը եթե ստել հայրենիքը նվիրել է, այսքանման նվիրել է, սա է խնդիրը, բայց ես կարծում եմ, որ անկախ ամեն ինչից պետք է համախմբվել եւ անել, օգտագործել բոլոր պայքարի միջոցները սրան հեռացնելու համար։ Ես կոնկրետ որպես Էդուարդ Շարմազանով ավարտեմ քաղաքական դաշտում այնքան են պայքարելու, մինչև չտեսնեմ սրա հեռացումը, նիկոլիզմի հեռացումը։ Տեսեք, հիմա ասում են ինչ որ դուք Նիկոլի մասին ասում եք, ինչ որ առումով ճիշտ եք գրում, մենք այլևս ամեն ինչ գիտենք, բոլորը գործողություններ են ակնկալում, սա մի կողմից ես մեր թեման կզարգացնեմ, բայց իմ գործընկերներից մեկը ճիշտ է նկատել, որ շատ դուք սխալ եք ասում, որ շատ ճիշտ են ասում։ Իրոք իրենք չեն եկել հաղթել, ուղղակի մերոնք նվիրել են, մեր իշխանությունները Արցախն են նվիրեցին, բան, ճիշտ են ասում։ Իրենց հաղթանակներ են ստացել։ Ալիևը նվեր ստացավ մեր երկրի։ Բայց դրանից Ադրբեջանը, այս Նիկոլ Փաշինյանը դարձավ Ադրբեջանի պարտված պետությունից հաղթած պետություն դարձած հողատուն։ Բոլոր 3 նախագահների, բոլոր 3 վարչակարգերի օրոք Ադրբեջանը չուներ ազգային իդեա։ Նրանք այսօր Այս իրենց նորագույն պատմության ընթացքում սրա ապիկարության, միգուցե դավաճանության, միգուցե թուլականության, ինչ բառ ուզում եք դրեք, արդյունքում ադրբեջանցիները սրա հետ միասին սպանեցին մեր 30 տարվա երազանքը։ Մենք մեր երեխաներին դաստիարակել ենք Շուշի ազատագրմով։ Եվ այսօր եթե մարդիկ այնքան լկտի են, մայիսի 9-ին էլեմենտար ամոթ չունեն, գնում է մարզում, որ հանդիպում է կազմակերպում, գիտեք, այդ մարդը ուրեմն արժեքային համակարգի հետ ունի լուրջ պրոբլեմ, բայց ես հիմա ուզում եմ ապագայից խոսեմ։ Ստացվել է այնպես, որ գնում ենք ընտրությունների։ Ես ուզում եմ կոչ անել բոլոր ազգային ուժերին, Հայաստանի ապագայով մտահոգ բոլոր քաղաքացիներին։ Ակնհայտ է, չէ, որ ես ոչ իշխանության կռիվ եմ անում, ոչ մանդատի կռիվ եմ անում, ես այդ մանդատ ունեցել եմ 12 տարի իշխանություններ, այսպես չէ, այսպես կուշտ է։ Իմ խնդիրը հայրենիքը ազատագրել այս կապիտուլյանտ հողատու Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը սպասարկող իշխանություններից։ Պետք է համախմբվել եւ թույլ չտալ, եթե ճանապարհը մեր կամքից անկախ ընտրություններն են, ուրեմն հունիսի 20-ին ով սրան ձայն տա, պետք է գիտակցի, որ ձայնա տալի Մեհրիբանին ու Իլհամին։ Շատ լավ, դուք ասեցիք, որ հանրապետական կուսակցությունը չի համաձայնել, ճիշտ եք ասում, վերջինն է միացել, էլի ճիշտ եք ասում, բայց կա 30-ից ավել դեռ օրեր կան։ Դուք տեսնում եք, որ ամեն ժամը Նիկոլը, չգիտեմ, իր կամքից անկախ, Ալիևը շատ ծրագրավորված վերցնում է մեր երկիրը։ Հիմա գիտեք, նստենք այստեղ ասենք մենք բոլորս գնում ենք արտահերթ ընտրությունների։ Երեք պարոն Բագրատյանը հայտարարեց, եկեք գնանք դուրս գանք, կանգնեցնենք նրան, ինչ է խանգարում ձեզ, այսօր արդեն հանրապետական կուսակցությունը գրողի ծոցն է ուղարկում, հա, այսօրվա իշխանության իր հայտարարությունները, որ իբրև թե հանրապետական կուսակցությունը սա է հանրապետական եւ ով է դատում։ Նիկոլը պիտի դատի ձեր ազգային գործունեության մասին։ Գրողի ծոցը նետել եւ դուրս գալ հրապարակ այսօր։ Տեսեք, բոլորն էդ են ասում, ժամ առաջ, վայրկյան առաջ դուրս գալ հրապարակ եւ ասել
Դե եթե դուք բոլորդ մասնակցում եք, մեր բոլորիս խնդիրը ոչ թե մի հատ մանդատ ստանալն այցանց գրողից օծը ուղարկեն, թող այդ բոլոր ազգային ուժերը կան, թող Ծառուկյանը չգա, թող Վանեցյանը չգա, հիմա արդեն պարզ կլինի, չէ, պարոն Շարմազանov, ով է մանդատի կռիվ տալի, ով է իրականում ուզում, որ սա վարկյան առաջ ժամ առաջ գնա, այսինքն այլևս պատասխանատուն բոլոր ընդդիմադիր ուժերը չէ, այն ընդդիմադիր ուժերը կլինեն, ովքեր որ դուրս չեն գա այսօր պայքարի եւ չեն ասի, որ վաղը չէ մյուսօր կարող է Սևանն էլ չլինի, մենք պիտի կես ժամ առաջ դուրս գանք պայքարի։ Ինչի՞ նախաձեռնությունը չեք վերցնում ձեր ձեռքը լավ, չեք վերցնում Բագրատյանը սկսել, ինչի՞ չեք գնում միանալ։ Տեսեք, մենք ես կոնկրետ իմ մասնավոր կարծիքը կարող եմ ասել։ Ես կարծում եմ եւ համոզված եմ, որ կարող է հաջողել միայն այն պայքարը, որտեղ կա կոնսենսուս, որտեղ կա համաձայնություն։ Եթե քո հասարակության մեծ մասը արդեն մտել է ընտրական ցիկլի մեջ, ավարտեմ, էլի։ Արդյունավետ չեն կարող լինել։ Երեք Բագրատյանը ստեղ կոչ արեց, քանի օրքի գնացին։ Դուք գնացիք, թող ձեր ուժը գնար։ Քանի օրքի գնացին։ Դե հիմա։ Ես էլ կրկնում եմ, հիմա մեր կամքից անկախ մտելա այս ֆորմատը, Անժելա ջան, գնում է ընտրական ֆորմատ։ Սրան հաջողվել է մեր օրակարգը շեղել։ Եթե դեկտեմբերին ընդդիմության ուժերին հայրենիքի փրկության շարժմանը հաջողվեց միասնաբար մերժել այդ կապիտուլյանտի առաջարկը, այս բան ունենք եւ ինչ ունենք։ Հիմա նորից փորձեք։ Ես ասում եմ, արտահայտ զուգահեռ այս պայքարը տանել։ Ես դեմ չեմ, բայց ես կրկնում եմ, որ արդյունավետը, եթե արդեն մտել ենք այդ փուլի մեջ, մտել ես այդ խողովակի մեջ, հունիսի 29-ին արնել։ Ժամանակը կորցնում ենք, պարոն Շարմազանov։ Դե հիմա ժամանակը նոյեմբերի 9-ից հետո ամեն օր կորցնում ենք։ Եթե մենք չկորցնենք, եկեք հունիսին էլ գնանք ընտրության։ Անժելա ջան, ուրեմն լսեք, Բայց դուք տեսնում եք, որ օրասական վիճակ է, պետք է շտապ է։ Օրասական վիճակը քաղաքական գործիչները գուցե իրենց ձեռքը պիտի վերցնեն։ Օրասական վիճակը նոյեմբերի 9-ից հետո է։ Այո։ Օրասական վիճակը եղել է 2018 թվականի մայիսի 8-ից հետո։ Երբ որ մենք ասում էինք, իսկ մեզ ասում էին դու Աշոտյանը պաշտոնի կռիվ եք տալի։ Հիմա ոչ ես կամ ոչ Աշոտյանը գնացեք վայելեք։ Լավ եք անում, բա պիտի կպաշտոնի կռիվ տակ, որ այս տեսակի։ Մենք պաշտոնի կռիվ չենք տալի։ Մենք հայրենիքի կռիվ ենք տալու, մինչև վերջ կռիվ ենք Պիտի տալու։ պաշտոն ունենք, որ կարողանա գնալ միջազգային կառույցներում նաև գերիների Պաշտոնը հայրենիքի պաշտոնը միայն պարլամենտում չի, Տիկին Թովմասյան ջան։ Ես մի բան կարող եմ ասել։ Եթե մարդը նայում է իր հայրենիքին, պարոն Շարմազանով, պաշտոն ունենալը դա միայն հարստություն է, ինչի մասին։ Որևէ խնդիր չկա։ Ես չեմ խուսափում, ասում եմ պաշտոնը միայն պարլամենտական աշխատանքը չի, սա եմ ասում։ Երբ հայրենիքի ծառայությունը քաղաքական բնագավառում։ Ես ուզում եմ կոչով հանդես գալ, հստակ ասել. Արթնացեք հայեր, արթնացեք, այդ քնից դուրս եկեք։ Լավ, ում համար հայրենիքի ճակատագիրը այ այսքան արժեք ունի, լավ ո՞նց եք այս մարդու կողքը կանգնում էլի։ Սրանց լեկտիությունը սահմանա, լեագրողի հետ խոսելը սրանց, հայրենիքի մասին խոսելը, պարլամենտի քաղաքական բանավեճը սարքել են բան, հայհոյանք, 4 դասարանի երեխեք է դպրոցում դասանում տենց բառեր չեն օգտագործում։ Մեզ էլ սարքել է բան, ստիպված մենք էլ ենք մեր մտնում այդ բան։ Եվ բովանդակություն չկա, իր նմանը հախուռն է սարքել, 24 ժամվա բան է սարքել երկիրը։ Ամեն առավոտյան արտանում է մարդիկ, մտնում են ինտերնետ, տեսնեն այսօր ինչ է հասնել։ Բայց խնդիրը նաև խնդրեմը մեր մեջ է, հասարակության մեջ է, բոլորիս մեջ է։ Եվ դրա համար գրում են, ճիշտ է գրում Գագիկ Քոչարյանը, ժողովուրդը միշտ էլ դուրս է գալիս փողոց, առաջնորդ չկա, եթե իրական հավատան այդ առաջնորդին դուրս կգան։ Առաջնորդներ կան, միտինգներ անում են։ Եթե առաջնորդը այսօր տարածքը տալիս են, առաջնորդը հրապարակում չի, ես կոնկրետ չեմ հավատում այդ առաջնորդին։ Որտեղ է 6 օր տարածքը տալիս են։ Ուր է այդ ընդդիմադիր առաջնորդը։ Անժելա ջան, պետք է հավատալ Աստծուն։ Հա։ Մարդն ով է, որ հույսը մարդու վրա է ստնում։ Հույսը դիրքով վրա մեկ էլ Աստծո։ Դե հիմա բնությունը այնպես բանա, որ մեկին առաջնորդ է ստեղծում։ Դե հա, բայց այդ առաջնորդը մարդա, որը բանը։ Մենք մայիսի 13-ին առաջինն ենք եղել, որ Սյունիքի վերաբերյալ պես քաղաքական ուշադրությամբ հանդես ենք եկել։ Քաղաքական կուսակցությունների, քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների գործիքակազմը սահմանափակ է։ Այո, Ես Չապաևը չեմ, որ սուրը զերս առնեմ ընկնեմ կառավարություն։ Ես 100 անգամ ասել եմ։ Ես քաղաքական գործիչ եմ, ես պայքարում քաղաքական գործիքներով։ Ես փողոց եմ փակել ու ելի կփակեմ։ Նստել դուրս եմ եկել, պետք է ալի կնստեմ դուրս կգամ։ Ես իմ ընտանիքով, իմ ընկերներով, իմ շրջապատով պայքարել եմ ու պայքարելու եմ։ Մեր խնդիրը համոզելն է հասարակությանը, որ ժողովուրդ ջան, սրա կես թեզերին մի հավատացեք։
Ինչ նախկիններ կա, Պարոն Շարմազան։ կա ազգային, կա ապազգային։ Պարոն Շարմազան, եթե հայրենիքի կեսը տվել է, 75%-ը տվել է, այդքան մարդ մահացել են, մարդիկ դեռ չես թափվում, գուցե իրենց հանգիստ թողեք, թող գնան իրենց թախտերի վրա նստեն։ Եթե 3% այդ գիտակցումը ունի, որ հայրենիքը տալիս է այս մարդը, Դավաճան սրիկաների մի հատ խունտա է, չգիտեմ ինչ է, այդ 3%-ի վրա հենվեք, թող դա լինի 2000 մարդ, այդ 2000-ը գործեք։ Լավ, թողեցինք 90%-ը չի գիտակցում, որ այս մարդը եկել է հայրենիքը տա։ Անժելա ջան, 2000-ով 3000-ով այդ հարցը չի լուծվում։ Ամեն հարցը լուծվում։ Այդ հարցը 10 հոգով էլ է հարցեր լուծվում։ Չէ, ես այս 10 հոգով հարցեր լուծելը հետո ավելի մեծ խնդրի մեջ ես մտնում։ Ինչ, էլ ինչ խնդրեմ, այս խնդրից ավելի ինչ պիտի, եթե երկիրը տալիս է ուրիշ էլ ինչ խնդրեմ։ Այդ 16 թվականին ենք շատերը ասենց ասում, 18-ին էլ էին ասում, մենք պետք է պայքարենք ոչ թե անձի դեմ, պետք է պայքարենք համակարգի դեմ, նիկոլիզմի դեմ։ Այս համակարգը, այս նիկոլիզմը դա խորհրդանշում է տգիտությունն է, անգրագիտությունն է, զորպայությունն է, մեծախոսությունն է, ստախոսությունն է, հիմար հպարտությունն է։ Մենք այդ խորհուրդների դեմ պետք է պայքարենք, այդ չարժեքների դեմ պետք է պայքարենք։ Աղանդավորությունը, տրանսգենդերությունը, դա է նիկոլիզմը։ Լավ, մենք 100 տարի պաշտոնյա ենք եղել։ Սխալներից զերծ չենք եղել, մեղքերից էլ զերծ չենք եղել, բայց մենք մեզ թույլ ենք տվել լեագրողների հետ կամ գոլեգաների հետ տենց խոսել, մենք մեզ թույլ ենք տվել կանել ասել դա մայի տարածքը հայրենիք չի, մենք մեզ թույլ ենք տվել ասենք թուրք ժողովուրդը մենք ինչ անենք որ թուրքերը մեզ ատում են, բան է էլի, թուրքերն ինչ անեն, մենք էլ ունենք երկեր, որտեղ թուրք ազգի նկատմամբ ճշտացում ենք Ստամբուլը արիանցով կսարքենք, բայց Ստամբուլը խեն արիանցով սարքում, արա, միլիոնոկես մորթել են մեզ։ Սա է խնդիրը, մտածողություն պետք է փոխվի, ես իմաստով ես շատ ուրախ եմ, որ հնարավոր է լինի քաղաքական բովանդակություն այս ընտրական պայքարում, որտեղ եւ առաջին նախագահը կա, եւ երկրորդ նախագահը կա, եւ երրորդ նախագահի թիմը կա, Էլի խոսում եք ընտրությունների։ լավ, ինչ, էս է իրականությունը։ Դե եկեք գլուխներս փոխել։ 5 օրվա մեջ կարելի է իրականությունը փոխել։ 5 օրվա մեջ համախմբանալ իրականությունը։ Անժելա ջան, թող փոխեն, ես այդ փոխողների կողքը կամոթ եմ։ Դուք էլ են ամենակարգառուն քաղաքական գործիչներ ում մոտ շարունակում եմ միանալ հրապարակային էլ ասում եմ դրա մասին, որտեղ ազգային նկարագիր ունեք, մեկներ դուք եք, պարոն Շարմազան։ Շնորհակալ եմ։ Էնպես չի որ ասենք, հիմա ասենք նայա նաճարաբալը։ Ես ասում եմ, մենք պատրաստ ենք, ես ինքս ամենաարդյունավետ պայքարողի կողքին կանգնել։ Շատ Սա է խնդիրը։ Ես իմուտու չեմ անում։ Ես իհարկե տեսեք ես հարցում կատեգորիկ եմ, բայց նաև ճիշտ նկատեցիք, որ պետք է ժողովրդի հետ խոսել։ Այո, որտեղ մարդիկ, որ 10-20 տարի կերտել են անկախ, հզոր, կայացած ինստիտուտներով երկիր, իր բազմաթիվ խնդիրներով անշուշտ, այս մարդկանց դեմ մի այլանդակ հակա-PR է տեղի ունեցել, ինչը դուք այսպես ձեռքերի արանքով նայեցիք այդ ամեն ինչին եւ ստացաք դա, այսինքն այդ հակակարոզի դեմ չարակ դուք եւ այդ ամեն ինչը կա, դուք նաեւ ճիշտ եք, որ պետք է ժողովրդի հետ աշխատել, հասկացնել, որ եթե ինչ որ թալանի մասին եք խոսում, այս սրիկատականքները ընդունենք 100 միլիարդի բան նվիրեցին թշնամուն, երեք էլ նորից իմացա մի քանի հանքերի մասին, ոսկու հանքերի, թե ինչ է։ Ջան, 5000 երեխու կյանք են նվիրել սրանք թշնամուն։ 10000-ի մասին եմ խոսում, այս ամեն ինչը շատ հարյուրավոր գերիներ ունեն։ Չեմ ասում ինչ կես միլիարդի կորոնավիրուսի այդ գումարներն են կերել, այնտեղից համահայկականի գումարները շարունակվում են։ Այս ամեն ինչը կա, բայց պետք է ժողովրդի հետ նաև աշխատել։ Մյուս կողմից, պարոն Շարմազան, նորից եմ կրկնում, քանի որ շատ ինչ որ երբեք ուշ չի, իհարկե, բայց նաև տեսնում ենք թշնամին արագացնում է, մեր իշխանությունը ամեն ինչ արագացնում է, մենք կորուստը որտեղ շատ է, ժամանակը շատ կարճ է, այս ընթացքում ժողովրդի հետ աշխատել, ասել դու ինչպես ես կարողանում երկիրը ազատագրած մարդուն, չգիտեմ, Դավաճան հիմա այստեղ մի տղա, ասենք, բոմժեր կան, պիտակավորում են, հա, նախկին նախագահներին, դու ինչպես եք կարողանում այդպիսի գնահատականներ տալ այն մարդկանց, ով ահ ու սարսափ է Ալիևի համար, չէ, ով ասենք ազատագրել է, ով զարգացրել է երկիրը։ Սա տևական սրա համար ժամանակ է պետք, տևական աշխատանք է պետք։ Արդյոք ուշ չի այս կարճ ժամանակում աշխատել ժողովրդի հետ եւ ինչ-որ բան անել։ Էլի պնդում եմ, արդյոք արագ գործելու ժամանակը չի։ Հենց վաղը այսօր գնալ Բագրատյանի հետևից կամ դուք առաջնորդեք մյուսները գան միանալ։ Անժելա ջան, ես միշտ վճռական գործողությունների կողմնակից եմ եղել։ Բայց ես ինձ համարում եմ կոռեկտ դաստիարակված գործիչ եւ ես չեմ ուզում ընդդիմության մեջի քննարկումները եւ իմ կարծիքները, իմ քաղաքական ուժի կարծիքները հիմա հրապարակ բերել։ Բայց մի բան իմացեք, նոյեմբերի 10-ից հետո ամենավճռական գործողությունների կողմնակիցներից մեկը ես եմ եղել։
Եվ ես իմ օրինակով եմ ցույց տվել, իմ ընկերները մեր օրինակով են ցույց տվել։ Մենք չենք գնացել առաջի շարքերում ու բեմում կանել, որ խոսենք, որ ասենք, ես չեմ ուզում որևէ մեկի վրա ստվեր գցել։ Բայց տենց է եղել։ Բայց կա արդյունավետություն, ավելի արդյունավետ լինում է, երբ որ լինում է հավաքական կոնսենսուս։ Հիմա ես կրկնում եմ, դժբախտաբար, իմ համար դժբախտաբար, կարող եմ որոշ մարդկանց համար բարեբախտաբար, իմ համար դժբախտաբար անցանկալի լուծման ենք մենք գնում, մենք հասել ենք ընտրության։ Եվ հասարակությունը եւ քաղաքական ուժերի մեծամասնությունը գնում է ընտրության։ Եվ նշանակված է քաղաքական ճակատամարտի օրը։ Հունիսի 20-ին։ Հունիսի 20-ին հասարակության մեծ մասը որ սպասելու առաջ դուրս շպրտեն, դուրս շպրտած կլինեինք արդեն։ Չէ, դուք հասարակության մեծ մասը լսեք, էլի հասարակության ես չեմ ուզում խնդիր կա։ Շատ լուրջ խնդիր կա։ Դե մեր հասարակություն 10 տարի Մեր ամենամեծ խնդրեմը անտարբերությունն է։ Անտարբերություն է։ Եվ սրա հրապարակ նետած արհեստական թեզերը, դե սա աթոռակռիվ է, էսա, այնա, օրինակ ես ինչի պետք է աթոռակռիվ անեմ, այ ընկեր։ Ես հաղթ ավարտել։ Չէ, հետ ասեմ, ես հաղթած Հայաստանի Ազգային ժողովի փոխնախագահ եմ եղել, որը 4 երկրում ցեղասպանություն ընդունել տվել, որը որտեղ որ խոսել է, ադրբեջանցիք զգաստացել են։ Իմացել են, որ Շարմազանովն ընդեղ է։ Եթե շփոթվեն մի ալբան ասեն 5 հատ բերաններ կուտեն։ Ոչ թե ձեր նման վիզները ծրած Ալիևի կոշիկներն են գլիզել։ Սա հայերենիք են կորցնում, ո՞ց բացատրեմ։ Ես մարդիկ գիտեմ իմ անուն չեմ ուզում տամ, ինձ ասում են իմ ընկերները, մարդիկ կան, ասում են, դե մենք պետական աշխատող ենք, բա մենք չենք կարող ուրիշ բան անենք։ Դե դե ստրուկի նման էլ ապրեք։ Պետական աշխատող եք, չգիտեմ, մեկը ընտրությունը լավություն անելու տեղ չի։ Հայերենիք են կորցնում։ Դե դե ստրուկի նման էլ ապրեք։ Կրկնում եմ, ով Նիկոլի սատարում է, գիտակցաբար կամ անգիտակցաբար, սատարում է Հայաստանը թուրքական վիլայետ վերածելու գործընթացին։ Լավ, հասկանում եք, սա ինչ խայտառակություն է։ 200 հոգով թշնամին եկել է առանձնյոթ կրակոցի, ասում է դիմել եմ հապկի։ Այս հապկի խորհրդանական վեաժողովի խորհրդի անդամ եմ եղել։ Լավ, այդ հապկում այդ մարդիկ կհարցնեն, չեք ասեն, արա, բացել բանակ տուրել, մի հատ օդ կրակել եք, որին դիմում եք հապկին։ Բացել կառույցներ ունեին։ Մի հատ օդ կրակել եք, որ դիմում եք։ Հիմա այլս մեկ Ռուսաստանի ջեբը գցեք, հիմա հակառուսական տրամադրություններ եք սանում։ Այո։ Հիմա Արցախը տվեցիք, հիմա երկրորդ սեյանը սկսում Հայաստանի, Ռուսաստանը մեզ պետք չի Կրեմլ։ Պուտինը չլներ, Ռուսաստանի միջամտությունը չլներ, սրանք ամբողջ Ղարաբաղը տվել էին արդեն։ Տվեցին էլ տալը ոնց է լինում։ Եվ բոլոր նրանք այսօր ովքեր որ խոսում են հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների դեմ, ովքեր որ խոսում են Ռուսաստանի դերակատարման դեմ, նրանք ակամայից օժանդակում են Թուրքիայի ու Ադրբեջանի դերի մեծացմանը եւ Հայաստանի ադրբեջանացմանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսեց, տեսեք, մինչ այդ ասում են եկեք համախմբվենք, միավորվենք եւ այլն եւ այլն։ Ես այստեղ շատ ողջունեցի, հյուրերն էլ հիմնականում հա ողջունում էին, ասում էին ճանապարհ չկա, պիտի նախագահները միավորվեն, ընդ որում կայացավ առաջին եւ երկրորդ նախագահի վերջին անգամ, չգիտեմ, 10 քանի տարի առաջ էր այդ հանդիպումը եղել։ Բարեբախտաբար են գիտակցում։ Հիմա վերջին անգամ առաջ եւ երկրորդ նախագահները հանդիպել են Քոչարյանի ինագուրացիայի ժամանակ, էլի, կամ 99-ից հետո, այդ դեպքերից հետո։ Դեպքերից հետո չեն հանդիպել, կարծեմ հոկտեմբերի 20-ից հետո նախատեսված եղել, այդ հանդիպումը չի կայացել։ Կամ մտածել է իր գրքում ասում է, որ ուզում է հանդիպել։ Եվ բայց հետո մեկ էլ տեսնում ենք այս անձը առաջին նախագահը համագումար է հրավիրում եւ թույն ատելություն, ընդ որում շեշտադրումները մարդը խոսում է այդ նորից հաստատում էին ճշմարտացիությունը, ընդ որում 20 տարի շարունակ իրեն ապացուցեցին, որ ինքը սխալ է, որտեղ ինքը ասում էր դե տղայք պահեք, այսինքն այդ տարածքները պիտի հանձնեն, բայց 20 տարի իրեն հենց այդ տղաները ապացուցեցին երկրորդ եւ երրորդ նախագահները, որ ինքը սխալ է եւ կարելի է ստատուս քվո պահել, երկիրը զարգացնել, Արցախն էլ հասցնել այդ մակարդակի պահել։ Միշտ հիմա այդպես հրճվանքով, որ ինքը ի ճշմարտացիությունն է փորձում բանանել, չգիտեմ, ներքին հրճվանք չեմ ուզում այդպես հավատալ, երևի թե ունի որ լավ է ապացուցվեց եւ այդպես վերադարձրեցին, ընդ որում այնպիսի մի այլանդակություն, հա, այսօրվա իշխանությանը համեմատել նախորդի հետ, ասել երկուսն էլ, հա, վտանգավոր են մեկը, որ երկիրը տվել է տարել է կոտորածի, մեկը երկիրը ազատագրել է, բերել նույն հարթության վրա։ Հիմա ես համոզում եմ նրանով, որ ճիշտ էին, որ այդ մարդու հետ չգնացին, որտեղ եթե ես մարդու
արժեհամակարգը գաղափարները դուք հասկանում եք չի ազատվում դրանից եւ ինչ որ իմաստով նաեւ այս բան ներքին մաղձ ունի եւ այս ամբողջ բաների պատասխանատուն է ինքը 2008 թվականին ինքը եկավ ունենալով իր 30% այս ամբողջ խժդժությունը մտցրեց մարտի 1-ն էլ փաթաթեց երկրի վզին եւ դրանով ծնեց Նիկոլ Փաշինյանին եւ Նիկոլ Փաշինյանն էլ դարձավ պատուհաս երկրի գլխին մարդը գալիս է հրամայականներով խոսում է գուցե ճիշտ է հենց այս մարդու հետ չգնա այլ որ ասում եք միավորվել այս որակի հետ այս տեսակետի ինչ միավորի Դե որ ճիշտ լիներ միավորվելը նույն ցուցակով գնանք, նույն ցուցակով կգնայինք, էլի։ Սա մեկ, երկրորդը առնվազն տարօրինակ է եւ զավեշտալի, որ առաջին նախագահը մի մարդ, որ եղել է Արցախյան շարժման ակունքներում, առաջին նախագահը եղել, նրա օրոք հաղթական զինադադար ակնկվել, մեր հաղթանակած 98 թվականից մինչև 2018 թվական այդ 20 տարիները հավասարեցնում է պարտության, կապիտուլյացիայի, ամոթի ու ազգային խայտարակության 3 տարիների հետ։ Առնվազն տարօրինակ է։ Ես փորձում եմ մեմ խոսել։ Առնվազն ինչպես կարելի է համեմատել մի բան, որը իդեպ ինքն էլ է ողջունել 2017 թվականին, որ մոռացել է հիշեցնեմ, նախընտրական ելույթի ժամանակ առաջին նախագահը երկու ելույթ է ունեցել, երկուսից մեկում հաստատ է, մյուսը չեմ հիշում, բայց երկուսից մեկում մի անգամ հմեկում էր, մի անգամ կենտրոնում էր։ Ասել է, որ ինքը, եթե մի հարց կա, որտեղ պաշտպանում է գործող իշխանությունը, դա Ղարաբաղյան հարցի այս բանակցային փաթեթն է, որը իրականացնում է Սերժ Սարգսյան Էդուարդ Նալբանդյան տանդեմը։ Բայց սրանից հետո երեք եկել է եւ համեմատում է դա ինչը որ ինքը պաշտպանում է հրապարակային, դրական է խոսում։ Նիկոլի կապիտուլյացիայի, ինչպես ինքն է ասում, ազգակործան պատուհասի գործունեության հետ 5000 զոհի, 10000-ից ավել վիրավորի, Հադրութի, Շուշիի, Թալիշի, Մադաղիսի հանձնման հետ։ Առնվազն տարօրինակ է։ Առնվազն։ Ինչ վերաբերում է նրա քաղաքական գործունեության եւ Ղարաբաղյան հիմնահարցի տեսակետին, ապա դուք իմ տեսակետը շատ լավ գիտեք, ես դեռևս մինչև քաղաքականության մտնելը, որպես երիտասարդ այն ժամանակ ասպիրանտ, Ղարաբաղյան հարցում միշտ եղել եմ Վազգեն Սարգսյան, Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյան, Եռյակի ազգային տեսլականի կողմնակիցը եւ այո, 20 տարիները մինչև 18 թվականը ապացուցել էին, որ Վազգենը, Սերժը, Ռոբերտը ճիշտ էին, իսկ պարոն առաջին նախագահ ոչ։ Դեռ կյանքն է դա ապացուցել։ 2016-ին էլ եղավ քարորիա պատերազմ եւ մենք ապացուցեցինք, որ եւ մարտի դաշտում, եւ ռազմի դաշտում, եւ բանակցություններում մենք հաջողել ենք։ Ավելի Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգությունը, իսկ Ռոբերտ Քոչյանից է գալի Մադրիդյան սկզբունքները, մեր մոտ եկավ Կազանյան տարբերակ ու մոդիֆիկացված տարբերակ։ Լավագույնն են ամբողջ բանակցային ժառանգության մեջ, որտեղ Արցախի ժողովուրդը օրենք հաստատղթով ստանալու էր վերջնական կարգավիճակ ընդհանուր մինչև անկախություն։ Եվ ոչ Շուշիի մասին խոսք կար, ոչ Հադրութի մասին խոսք կար, ոչ 5000 զոհի մասին խոսք կար, ոչ 10000-ից ավելի վիրավորի։ Չէ՞, 5000 ասում կա այդպիսի թիվ, այս մարդիկ թիվ չեն ներկայացնում, դա էլ են թաքցնում։ 8 ամիս անցել է հայտնի չի, ինչքան անհայտ կորածուն ենք, ինչքան ինչ ունենք, այդ դա որ 5000-ը զարմանալի է։ Ես Նիկոլի նման չեմ, ներողություն, ես Նիկոլի նման չեմ, որ ասեմ պլյուս մինուս 50։ Հասկանում եք, այս մարդու բարոյական ու արժեքային կերպարը սա է ցույց տալի։ Պարլամենտում կանգնում է, մեր նահատակ երեխեքի մասին ասում է պլյուս մինուս 50։ Դուք հասկանում եք, ու այդ ձևի մարդը ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը, ղեկավարում է Հայաստանի գործադիր իշխանությունը։ Դա որն ասեն, որը թողեն։ Դրա համար եմ եկել այստեղ ասեմ մարտացեք, հայ մարդիկ, արտացեք։ Տեսեք, հիմա Խաչատրյան ձեզ է դիմում Էջիկ ջան, որ օր նշանակեք, բոլոր իսկական տղամարդիկ, ասենք, դուրս կգան եւ այլն եւ այլն։ Այսինքն կան մարդիկ, որ մտածում են, որ այո, կան, հիմա մենք մենակ լիդերների առաջնորդների մասին ենք խոսում, որ ոնց որ ասեցի, չգիտեմ, Բագրատյան այդպես կոչարեց դուք եք, մյուսն է, պետք է նորից եմ այս հարցը տալիս։ Հիմա եթե չլինեին մարդիկ, որ հավատում են, որ այո, դուք կարող եք դուրս գալ ու դուք կարող եք անցնել, ասեք, եկեք միջև 20-ը չնստենք, տեսնենք, հələ դեռ ինչ է։ Հայ ազգի արգանդը չի չորացել, որ չլինեն այդ մարդիկ, էլի։
Այդ հրապարակները լցված են։ Օրինակ այսօր որ 7-ին էլ նորից կանչեն գնալու եք, պարոն Շարմազան։ Ես կգնամ, Շատ լավ։ Ես եթե քաղաքում եղել եմ, անկախ նրանից ով է այդ հավաքը արել, ինչ է արել, ոնց է արել, եթե դա նախընտրական բնույթ չի կրում, ես միշտ ընդեղ եմ։ Եթե մի բան հայրենիքի շահերից է բխում, այլ ոչ թե քաղաքական նեղ շահերից, ես միշտ այնտեղ եմ։ Եվ գոնե իմ կենսագրությամբ դա ապացուցել եմ։ Պարոն Շարմազան, արդեն ես մի 10 օր այս մասին խոսում եմ, երևի ծանոթ եք նաև հրապարակումներ ունեմ դա եւ իմ մոտեցումը եւ կարծում եմ շատերի մոտեցումն է, որ քաղաքական ուժ արդեն քանի տարի հանրապետական կուսակցությունն է 90 թվականի ապրիլի 2-ից 31 տարեկան 31 տարվա Հայաստանի Հանրապետության առաջին գրանցված կուսակցություն չընդունենք, հավանենք թե չհավանենք իր թերություններով ամեն ինչով հանդերձ, այսինքն ակունքներից է գալիս եւ այս ուժը կայացած ուժերից մեկն է, հա, հանրապետական կուսակցությունը։ Եվ այսօր մասնակցում եք ընտրության, գնում եք մեկ այլ ուժի ընտրության, մամուլում գրվում է դրա մասին, ես գիտեմ որ ձեր համար հաճելի չի դրա մասին խոսել, որտեղ ձեր անձին է վերաբերում։ Դուք երկու բառով ես ասեմ, հա, եւ ճանապարհ անցած մարդիկ, քաղաքական գործիչներ, ինչպես այդ հրապարակման մեջ ես նկատել, այս մարդիկ ոչ միայն այդ քաղաքական ուժի, այլ պետության հարստությունն են, որտեղ գիտեք, փորձառությունը, ճանապարհը եւ այլն, ընդ որում ես ասեմ, այնքանով է լավ, որ հանրապետական կուսակցությունն արդեն իր դեմքը ցույց տվեց 3 տարվա ընթացքում ընդդիմություն դարձավ, պարզ դարձավ, հա, նաեւ ինչ որակային, հա, հատկանիշներով են այդ մարդիկ օժտված, կարողանում են ընդդիմադիր դաշտում մնալ, չմնալ, ինչ արժե համակարգ ունեն, փախչում են, թե հավատարիմ են մնում եւ այլն եւ այլն։ Եվ ահա ցուցակների մասին խոսում ես, անձիկ մեր պարզ է դառնում, չգիտեմ գուցե հիմա ինչ-որ բան այնտեղ կփոխվի, պարզ է դառնում այս մարդիկ ցուցակում չկա, մի քիչ անհասկանալի է, նախ դա նշանակում է որ դա չի գնահատվել, ինչը մերժելի է, եւ երկրորդ հանգամանքը, որը շատ հաճախ եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը հենց դրա վրա եկավ իշխանություն, այդպես հակա-PR անելով եկավ, նշանակում եթե տանձիկ չկա, նշանակում է Սերժ Սարգսյանը ասում է, որ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, այդպեսին է մեր կուսակցությունը, այդպեսին կեին այդ մարդիկ։ Մինչդեռ, ինչպես ասում են, պետք է բնում խեղդվեր դա, որովհետև ապազգային այս գործողությունների դեմ մնացած բոլոր քննադատությունները, ինչպես ասում են, հասկացա, հիմա տեսեք։ Ես գնահատում եմ ձեր մտահոգությունը, բայց թույլ տվեք չհամաձայնել ձեր գնահատականների հետ, ասեմ ինչու։ Սերժ Սարգսյանը ինքը չկա ցուցակում, բայց ինքը պայքարում է։ Ինքը մեր կուսակցության նախագահն է, եւ ընտրությունների մասնակցել չի նշանակում միայն լինել ցուցակում, այսինքն միայն ցուցակում չպետք է լինես, որ մասնակցես ընտրությունների։ Ես լսեցի։ Կոնկրետ ես Արմեն Աշոտյան, մենք Արքինե Օվանեսյան, Դավիթ Հարությունյան, Կարինե Աճեմյան, մենք հանրապետական կուսակցության քաղաքական դաշնությունից ծնունդ ենք։ Այո։ Եվ քաղաքական պայքարը միայն պարլամենտական ցուցակում լինել չի։ Մենք շարունակում ենք մնալ հանրապետական կուսակցության ղեկավար կազմի ներկայացուցիչներ, մենք շարունակում ենք մնալ հանրապետական կուսակցության քաղաքական դեմքերը եւ շարունակելու ենք պայքարել հանրապետական կուսակցության կազմում ընդդեմ այս ազգակործության կապիտուլյանտ իշխանության։ Իսկ ինչու ենք այդպես որոշել, ոնց ենք որոշել, դա մեր կուսակցական համատեղ որոշումն է եղել քաղաքական արդյունավետությունից ելնելով։ Ոչ Շարմազանովը, ոչ Աշոտյանը, ոչ Աճեմյանը, ոչ Մարգարիտ Եսայանը որևէ տեղ չեն գնում։ Ոչ Դավիթ Հարությունյանը մեր շտաբի ներկայացուցիչն է, ոչ Սերժ Սարգսյանը, մենք հայրենիքին ծառայելու եւ քաղաքականությամբ զբաղվելու միակ ճանապարհը պարլամենտը չի։ Մենք ինչպիսի ավյունով, ինչպիսի վճռականությամբ պայքարել ենք, շարունակելու ենք պայքարել։ Մենք բոլորս ընդգրկված ենք լինելու ու ընդգրկված ենք այդ նախընտրական պայքարի մեջ, հիմա մեկը ցուցակով, մեկը առանց ցուցակի։ Ինչ որ եղել է, ինչ որոշումներ կայացրել ենք ու կկայացնենք, դա եղել է մեր համատեղ որոշումը։ Եվ ավելին, այո, ես 1000 անգամ ասել եմ, առնվազն Արմենից եմ լսել Աշոտյան, որ մենք դեմ ենք ընտրություններին, մենք սրա հետ գնալու ճանապարհ չունենք, դա մեր մասնավոր կարծիքն է, դա։ Մենք ամեն գնով, սա չեմ ուզում ստվերքացել նրանց վրա, ովքեր որ ցուցակում կլինեն կամ տարբեր ցուցակներում, բայց կոնկրետ ես իմ փոխարեն եմ ասում, մենք ամեն գնով մանդատ ստանալու բան չունենք եւ երկրորդ հաստատ մի օր ասել, եթե հրաշքով սա վերընտրվի, հրաշքով, ես չեմ պատկերացնում մի պարլամենտում, որը հարցը պատասխան պետք է տա կապիտուլյանտ վարչապետին։
Ես իմ համար ունեմ նպատակ, մեր քաղաքական ուժը ավարտեն, փակողներ էլի կլինեն։ Կլինեն, հանրապետական կուսակցության քաղաքական ռեզերվը այնքան շատ է, որ կլինեն։ Ավարտեն։ Մենք մեր պայքարի ռազմավարությունը նպատակը հստակ ֆիքսել ենք։ Հայաստանը ազատել այս ազգակործության կապիտուլյանտից։ Եվ մենք պայքարելու ենք։ Մնացյալը դա մեր կուսակցության խնդիրներն են, մեր կուսակցության որոշումն է։ Գնալու եք ընտրելու։ Դուք այնտեղ ցուցակում երիտասարդ մարդիկ կան, ներողություն, ազգային ժողովը փորձադաշ, թե ինչ է գնան այնտեղ իրենց դրսևորեն։ Թող մի հատ ճանապարհ ասեն, իրենց դրսևորեն, հետո գնան այնտեղ։ Ես չգիտեմ դուք երիտասարդ ամփոփ մարդիկ ում նկատում եք, հանրապետական պատիվ ունեմ դաշինքի ցուցակի։ Ես մեր եմ ասում, պատիվ ունեմ դաշինքի հանրապետականի մասի բոլոր տեխնացիները, առնվազն առաջին տասնյակը, եթե երիտասարդ էլ կա, ապա փորձառու, բանիմաց երիտասարդ են, որի ճկուտը այս իմ քայլը ամբողջի ասկունտայով շարժ է։ Բոլոր դեպքերում իմ բանը ազգային ժողովը այնտեղը չի որ պիտի նոր կան դրսևորեն, կարող են արվանում դրսևորել, երբ որ կայացած դրսևորած մարդիկ կային, այսօր այն ժամանակը չէ, թող գնան մի հատ տեսնեն, այսօր մահի բանի կռիվ է դնում։ Այո, բայց թե մահի կռիվ է գնում, այնտեղ չէ կնոպկասեղում է ճակատագիրը որոշում։ Մի շփոթվեք, մեր հանրապետականները իմ քալի նման սխալ կնոպկա չեն սա։ Բոլոր դեպքերում սա տեսակետ է, որ արժե հնչել եւ հանրապետական կուսակցությունը գուցե վերանայի։ Ես էլ իմ տեսակետն եմ ասում, ես էլ մեր տեսակետն եմ ասում, պայքարը միայն պարլամենտում չի, քաղաքական ծառայությունը պետական պաշտոնում միայն պարլամենտով չի սահմանափակվում։ Մենք մեր քաղաքական պայքարը շարունակելու ենք եւ շարունակելու ենք կոնկրետ ես հանրապետականի մեծ ընտանիքի հետ միասին։ Իմ հասցեն չի փոխվում, Մելի Կադամյան 2։ Այս հարցը շատ է, հա, տրվել Դուք ասում եք երիտասարդ է սա, ես չգիտեմ, հիմա դուք պատկերացնում եք անգամ իշխանապողություն։ Մենք էլ ծեր չենք։ Իշխանապողությունից հետո, պարոն Շարմազան, դուք պատկերացնում եք միջազգային կառույցներում ինչ կռիվ, ինչ պայքար է մեզ սպասում։ Մի հատ երիտասարդները գնալու են այնտեղ դրսևորվեն, չէ՞, այս մարդիկ այնտեղ դուք Արփինե Հովհաննիսյանն եք, Դավիթ Հարությունյանն եք, այս մարդիկ ի պաշտոն են, չէ՞, պիտի ազգային ժողովը միջազգային կառույցներում Եթե մենք համատեղ ուժերով, մեծ ճակատ կազմելով, ազգային ուժերով հաջողենք հեռացնել այս ազգակործության կապիտուլյանտին, համոզված եմ եւ Արփինե Հովհաննիսյանը, եւ Դավիթ Հարությունյանը, եւ Արմեն Աշոտյանը, եւ շատ ու շատ այլ կարկառուն իմ պայքարի ընկերներ, եւ միգուցե նաեւ ձեր խոնարհ ծառան իրենց ծառայությունը պետական համակարգում իբարս Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների կշարունակեն։ Ես այս հարցը տվեցի հարցնար երկրորդ մասում, որ տեսեք, այնպես է ստացվել, որ իրական ես 3 տարվա ընթացքում ովքեր առաջին օրվանից հայտարարում էին, որ այս անձը եկել է Հայաստանը թուրքերի հանձնելու եւ առաջին հերթին Արցախն է հանձնելու եւ Սյունիքը, առնվազն իմ տաղավարում շատ հնչում էր, մարդիկ տագնապ էին հնչեցնում այն միամիտ բանները որ հավատում էին, հա, որ չէ, սա եկել է չգիտեմ ինչ պիտի անի, եւ այդ մարդիկ 3 տարի շարունակ պայքարում են դրա դեմ, բայց կային մարդիկ որ հավատում էին, էլի պաշտոն է, մեկը չգիտեմ ինչ հավատաց, մեկը 6 ամիս հավատաց աշխատեց, մեկը 1 տարի հավատաց, իբր թե էլի դες հավատաց չկա, իրար շահիդ ելնելով։ Հետո ինչ որ մի պահից հետ քաշվեց, իլի հիմա տեսնում ենք այդ մարդիկ Փաստորեն այսպես է ստացվում։ Իմ համար իրենք բոլորը մերժելի են մի պարզ պատճառով, որովհետև առաջին օրվանից պարզ էր, որ այս մարդը իր բոլոր ազդակներով եկել է ոչնչացնելու մարդը, որը մենակ ատելությունը ճշնամանք է բերում, ինքը չի կարող կառուցել, ինքը եկել է միայն ոչնչացնելու։ Հիմա այնպես է ստացվում, այդ ցուցակներին հետևում ենք, միավորումներին հետևում ենք, այնպես է ստացվում, որ այս անձանց կարելի է ողջունել հետ ողորմյան արել։ Իմ քայլին էին պաշտպանում, Նիկոլ Փաշինյանը հիմա հետ ողորմ, հավատացել են, գիտակցել են։ Դա պատգամա որ կա այդտեղ իմ քայլից, օլալա։ 2 տարի իմ քայլից էր, հիմա պարզեց որ գիտակցել է արդեն Նիկոլ Փաշինյանը եւ իրեն տանում են ցուցակ։ Մեկը օլալա, մեկը հայտնվել է այդպես հիմա ձեր դաշինքում է լինելու։ Տեսեք, ինչ բան է, ինչ բան, ստապվեցին իրենք։ Ստապվեք գժուկներ, հիշում եք, ես մի հատ պաշտոնյա ունեինք էլի, այդպես մեկ բաներ անում, իրենց ձև էր տալիս, պոզաներ էր սիրում ընդունել, այդպես հայտարարություններ անել։ Հիմա ստացվում է, որ այդ մարդիկ ավելի ողջունելի են, այն մարդիկ, որ իրական հասկացել են, գիտակցել են, պայքարել են, ոչ։ Տեսեք, ես հիմա չեմ ուզում այդտեղ որպես բաներ եմ էլի, քարկուխը։ Ես կրկնում եմ, բոլոր որոշումները մենք կայացրել ենք համատեղ։ Ես ասում եմ, ինչ որ կա, Ես դուք ձեր կարծիք, ես ասում եմ, մենք որոշումը կայացրել ենք մեր կուսակցությունում համատեղ։
այդ թվում հաշվի առնելով Մյուսների մասն էլ եմ նաև իմ կարծիքը ես իմ մասով կարող եմ ասել։ Ես ասել եմ, ես մանդատից այսպես չէ, այսպես կուշտ եմ։ Իմ կռիվը պայքարի համար չի։ Դե ինձ եք ասում, ես ասում եմ։ Պետական ծառայությունը միայն պարլամենտը չի։ Մեր համար, տեսեք, մի հատ օրինակ բերեմ, էլի, որ ժողովրդի համար է բանը, Ավետարանից է։ Երբ որ խորհրդավոր ընթրիքը լինում է, Հիսուսը իր աշակերտներին ներկայացնում է, որ վաղը իրեն խաչելության են տանելու, անասելի տանջանքների մեջով անցնելու։ Առաքյալներից մեկը չէ, մի քանի որ ասում են, բա քեզնից հետո ով ալնելու, բա մեզնից առաջինն ով է։ Հիմա այդ ցավը տալեմ, ես սովորական մեղավոր մարդ չեմ ուզում դատել, բայց Տեր Աստված ասում է, ինձ տանում են տանջելու Հիսուսը։ Նրանք ասում են առաջինն ով է, հիմա մենք ասում ենք եկեք կործանվում է։ Ստե նստենք մենք ցուցակի կռիվ անենք։ Իմ համար դա երկրորդական է։ Ես Ուսուցչության մասին խոսում, բայց իմ համար դու չեք ընդունում իմ ասածը։ Ես ընդունում Ես էլ եմ դա ասում, Ես ընդունում եմ, ես ասում եմ, ես ցանկացած, ես ասում եմ, որ դժբախտաբար տենց եղավ, չէ, բայց ինչ էի ասում։ Ասում դժբախտաբար սենց ստացվեց։ Դժբախտաբար մեր կամքից հակառակ ընդդիմությանը, եթե դեկտեմբերին հաջողվեց կանխել արտահայտությունների բլեֆը, այս անգամ չստացվեց։ Եվ Հայաստանը գնում է այդ ուղղությամբ։ Հիմա ես ուզեմ, չուզեմ, դուք ուզեք, չուզեք այդ ուղղությամբ է գնում։ Բայց հիմա իմ համար արդվածը զարմանալի է։ Ինչ ցուցակ, այդ ցավը տանեմ, ինչ բան։ Այս մարդը քանի կա ինչ ցուցակ։ Պարտված Հայաստանում, կապիտուլացված Հայաստանում, այդ Ալիևի կոշիկը լիզող իշխանության պայմաններում ինչ ցուցակ։ Իմ նպատակը մեկն է՝ վերականգնել Հայաստանի արժանապատվությունը։ Ուղղենք մեր մեջքը, կպնենք գործին, որ ապրենք։ Այդ է մեր նպատակը։ Ու բոլոր այն առողջ ուժերը, ովքեր որ գտնում են, որ Հայաստանում ապագա կա, ու այդ ապագան առանց այս կապիտուլյանտի է, պետք է առաջ նայեն։ Պետք է սխալներից դասեր քաղեն եւ գնան առաջ։ Եվ հույսներս չպետք է կտրենք։ Սրա ես մի անգամ ասել եմ, ելիս տեղ ասումնիսի ժամանակ, որ այս կապիտուլյանտի հույսը նա է, որ այն պայքարող մարդիկ կհոգնեն, կհիասթափվեն, կմարի կգնա կփոշիանա, չէ, ընկեր ջան։ Դու կհոգնես, մենք չէ։ Մենք պայքարից չենք հոգնելու։ Ու պայքարել ենք այնքան ժամանակ, մինչև նիկոլիզմը Հայաստանում վերջնական պարտություն չկրի։ Շատ լավ, ես Մեղրի Միջանցքի մասին խոսեցի, հիմա էլի հակասական բաներ են ասում, չգիտեմ, ինչ կարծիք եք, ինչ ինֆորմացիա։ Տեսեք, իմ կարծիքը հետևյալն է։ Չի կարելի վստահել այս ստախոս իշխանության ոչ մի խոսքի, որովհետև 3 տարին ապացուցել է մի բան, որ սրանց բոլոր խոսքերը սուտ են։ Պատերազմի ընթացքում 44 օր ասում են Գյորբեագոր 2020, Գյորբեագորը մեր գլխին եղավ, բանին կանգնում էին ասում էին հաղթելու ենք, պարտվեցինք հայտարարորեն, կանգնում ասում էին Սարդարապատ, տեղ Սարդարապատի փոխարեն Շուշիի ու Հադրութի հանձնում տեղի ունեցավ, կանգնում ասում են գնալու են գերիներին բերենք Ալիևը գերի չի տալի, կանգնում էին ասում են պետքա առաջ գայինք Թուրքը մտել է Հայաստան եւ այդպես շարունակ։ Ես բարձ գրագետ, քիչ թե շատ գրագետ մարդը պիտի եմ արում։ Բացեք այդ արձանագրությունը նայեք նոյեմբերի 9-ին։ Այնտեղ հստակ դրված է Ադրբեջանի արևմտյան տարածքների կոմունիկացիայի ուղղակի կապ Նախիջևանի հետ։ Հիմա քարտեզը բացեք նայեք, Ադրբեջանի արևմտյան տարածքները Նախիջևանի հետ, բացի Սյունիքից, այլ ինչ ճանապարհով են անցնելու։ Երբ որ նույն այդ Ադրբեջանի ղեկավար կոչվածը Սուլթան Ալիևը արզ իր տեքստով ասում է։ Գնացել է Նախիջևանում էլ ասել էս քանի օրը։ Ինչի մասին է խոսքը։ Ես կրկնում եմ, եթե մարդիկ մտածում են, որ վերջ, պրծավ, այլ սպառնալիք չկա, ինչ տալու էր տվեցինք, չէ, այդպես չի լինելու։ Այդպես չի լինելու։ Կորցնելու ենք ամեն ինչ։ Մենք արդեն մենք պետություն չունենք։ Ես իմ Facebook-յան գրառումում հստակ գրել եմ, որ դիմելով ՀԱՊԿ-ին, այս կապիտուլյանտը ապացուցեց, որ Հայաստանի պետական ինքնիշխան պետականությունը վախճանված է։ Անժելա ջան, ես ՀԱՊԿ-ում աշխատել եմ, ՀԱՊԿ-ի խորհրդանական վեաժողովի խորհրդի անդամ եմ եղել, հայկական պատվիրակության ղեկավար։ Դե կծիծաղեմ սրա դիմումի վրա, կասեն հայ ընկերներ, սիլա,
Սուտի դիմը նայում է, զասը նայում է, էլի դիմը կամ Պուտինը կամ չգիտեմ այլ Լուկաշենկոն, նայում են դիմումը, քննարկում են, էլ ինչ ա եղել, 200 հոգի եկել մտել են, այս 3 միլիոնանոց զեկերում, որը տասնյակ հազարավոր զորք ունի, մեկը մի հատ նույնիսկ չի կրակել։ Ու մեզ ասում է, արի պաշտպանի, ախպեր ջան, որ հապկը պետք է քեզ պաշտպանի, դու հեռად այդ քաշի, թող Մուրադովն էլ դարձաբան պատասխանատու, բայց դու ինչ ես աշխատավարձ ստանում։ Այդ կառույցներն ինչ են աշխատավարձ ստանում, ինչ ես ախրանով մանգալի, ինչ ես գնացել կառավարական դաչայում ապրում, որ սա հապկը պետք է քո փոխարեն անի։ Սրա համար բոլորը մեղավոր են, ռուսը մեղավոր է, ամերիկացին մեղավոր է, պարսիկը մեղավոր է, ֆրանսիացին մեղավոր է, բացի Իրանից։ Հուլիոս Կեսարից մինչև Պոմպեոս մեղավոր են։ Մենակ ինքը մեղավոր չի։ Ու դուք ուզում եք ես այս մարդու հիվանդագին ավանտյուրիստական հայտարարությունները շոր լուրջ մեկնաբանություն տամ, ակնհայտ չի, որ Ադրբեջանի համար եւ Էրդողանի համար սա նվեր է։ Ինչու Ադրբեջանը նաեւ արագացնում է Սյունիքի օպերացիան։ Ամեն ինչը։ Քանի Նիկոլը կա։ Որովհետեւ Ադրբեջանի նախագահը շատ հստակ ասել է, չէ՞, որ 18 թվականի հեղափոխությանը ինքը օժանդակել է սա մեկ, որ Քոչարը եւ Սերժ Սարգսյանը իր համար սպառնալիք են, հենց Ադրբեջանի։ Եվ ինքը սարսափում է, որ Հայաստանում կարող է գան իշխանության ազգային ուժեր, կապ չունի իմ տեսքով, ազգային ուժեր։ Էլ Նիկոլի նման նվեր Ալիևն ու Էրդողանը երբ պետք է ունենան։ Ռուսի հետ հարաբերությունները փչացրեց, Իրանի հետ փչացրեց, Վրաստանի հետ փչացրեց։ Լավ դուք պատկերացնում եք, պատերազմի ժամանակ Վրաստանը եւ Իրանի օդը մեր համար փակ ա եղել։ Այդպեսի բան երբեք չի։ Այդպես մեկ ասում են նախկիններ, հələ նախկինի ժամանակ պատերազմ ա եղել, ոչ Իրանն ա փակ եղել մեր համար, ոչ Վրաստանն ա փակ, որտեղ պետություն ենք ունեցել, պետության գլխին նախագահ ենք ունեցել, պարլամենտ ենք ունեցել, արտգործնախարարություն ենք ունեցել, որոնք աշխատել են ամեն մեկ իր տեղում։ Լատվիայում խորհրդան ցեղասպանությունն ընդունեցին, խաբար չէին սրանք։ Էլի մենք էինք աշխատում, բացի դեսպանը տնից, որ էլի այն ժամանակվա նշանակած դեսպաններից է, բացի արտգործնախարարությունից, պարլամենտից մեկը խաբար չի եղել։ Ես էի աշխատում որպես նախկին բարեկամության խմբի ղեկավար։ Մարդիկ ասում են արտգործնախարարությունից աշխատող կա, պարլամենտի դեսպանատնից աշխատող կա, դեսպանն աշխատում է, ես ճիշտ եմ ասում, չեմ ասում արտգործնախարարություն դեսպանը խաբար չեն եղել։ Այդ մարդիկ աշխատել են։ Բայց պարլամենտից, այս իմ քայլականներից ոչ մեկ խաբար չի եղել։ Ու դուք սրանց եք հույս եք կապում։ Ավարտում ենք արդեն։ Ավարտածը հետևյալն է, ես եկել եմ եւս մեկ անգամ մի քանի մեսիջ տալու։ Որպեսզի ունենանք ապագա, պետք է վերագնահատենք մեր հաղթանակները, հեռացնենք խոչընդոտը։ Իսկ խոչընդոտը Նիկոլ Փաշինյան անուն ազգանունով ազգակցության կապիտուլյանտն է եւ կրկնում եմ, ես չգիտեմ փողոցով կլինի, չգիտեմ ընտրությունով կլինի, ոնց կլինի, մենք պայքարելու ենք։ Եվ ես կոչ եմ անում բոլոր ազգային ուժերին, եթե գնալու է ընտրություն, չմտնել նիկոլիզմի կես թեզի մեջ եւ ընդդիմադիրներով ընդդիմադիրների վրա ոչ կգլորել։ Մենք պետք է միասնական ճակատ ձևավորենք, ամեն մեկս իր դաշինքով, բայց աշխատեն ժողովրդին համոզեն, որ ժողովուրդ ջան, եթե ուզում եք Հայաստանի Հանրապետություն անունով պետություն լինի քարտեզի վրա, ապա Հայաստանի Հանրապետությունը թուրքական վիլայետ վերածող Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնել իշխանությունից։ Եվ ով այսօր սատանում է նիկոլիզմին, ինքը սատարում է Հայաստանը թուրքական վիլայետ դարձնելու գործընթացին։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրն էր Հանրապետական կուսակցության գերագույն մարմնի անդամ